հավաքվել ենք եւ ուզում էինք նախարարին տեսնել, անկեղծ որ ասեմ, մեր դպրոցի տնօրենին մեղադրանք է առաջադրվել եւ նա ազատվել է աշխատանքից։ Կուզենայինք հասկանալ նախ, եթե նման բան տեղի չի ունեցել, ապա ինչ պատճառներով, որտեղ են ապացույցները։ Մեղադրանք է առաջադրվել, նկատի ունեք իրավական հարթության մեջ է հարցը գտնվում, այսինքն դատախազությունն է մեղադրանք առաջադրել։ Չէ, դատախազությունը չի մեղադրանքն առաջադրել, մեղադրանքը առաջադրվել է մարզպետարանի կողմից եւ բացատրվել է, որ տնօրենը քաղաքական զսպվածություն չի ցուցաբերել եւ հետո արդեն ամսի 17-ին են մեղադրական նամակն ենք ստացել, նու դպրոցի մեյլով ամենայն հավանականությամբ, իսկ արդեն երեկ, երկուշաբթի օրը այն, որ նա ազատված է աշխատանքից։ Լավ, շատ լավ։ Եթե հարցը իրավական դաշտում չի, այլ հարց է, այդ դեպքում առաջարկում եմ ուղղակի դուք այն ինչի համար որ հավաքվել եք, տեսա նաև որ դիմում ունեք։ Այո։ Առաջարկում եմ դիմումը փոխանցել ինձ, մենք նախարարությունում կուսումնասիրենք եւ քանի որ դպրոցը գտնվում է մարզային ենթակայության ներքո, նաև մարզպետանից պարզաբանում կպահանջենք, կխնդրենք հասկանալու համար ինչն է պատճառը դպրոցի տնօրենին ազատելու։ Բայց նաև հարգելի գործընկերներ, ուզում եմ նշել, որ եւ կրթության մասին օրենքով եւ հանրակրթության մասին օրենքով հստակ ամրագրված է, որ դպրոցը ապաքաղաքական կառույց է եւ դպրոցի տնօրենը կամ վարչատնտեսական համակարգողը քաղաքական զսպվածություն պետք է ունենան եւ որևէ առումով քաղաքական գործընթացներին չմասնակցեն աշխատանքի ժամերին։ Սա ուղղակի գիտություն փոխանցում եմ ձեզ, իսկ դիմումը կուսումնասիրենք մարզի հետ համատեղ։ Ինչ որ դուք ասացիք, որ դպրոցում նման բան տեղի ունենալ չի կարող եւ այլն, ես ինքս էլ տնօրենի հավաստագիր ունեցող անձ եմ, վերապատրաստումն անցել եմ, օրենքներից շատ լավ տեղյակ ենք, ընդ որում ասեմ, որ նմանատիպ որևէ բան մեր դպրոցում բացառված բան է, նմանատիպ բան տեղի չի ունեցել։ Մենք զուտ ուզում ենք այդ անհիմն մեղադրանքը հանել։ Մենք նախարարության դիրքորոշումը հստակ է։ Ես օրենսդրությունը ձեզ ասեցի, իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ ձեր դպրոցի դեպքին, մինչև չուսումնասիրենք, որևէ բան ասել չենք կարող։ Հետևաբար խնդրում եմ այդ դիմումը փոխանցել ինձ, դուք գնացեք ձեր աշխատանքին, հարգելի գործընկերներ, ճիշտ է, արձակուրդային ռեժիմ է, բայց արձակուրդը ավելի շատ սովորողներին է վերաբերում։ Խնդրում եմ գնացեք դպրոց, ձեր աշխատանքով զբաղվեք, կուսումնասիրենք մարզի հետ համատեղ, ձեզ կպատասխանենք։ Իսկ պարոն վարչապետին ուղղված մեր դիմումը էլի դուք եք հանձնելու։ Ես առաջարկում եմ նախարարության ուղղված դիմումը ուսումնասիրել, որից հետո ձեզ պատասխան կուղարկենք, եթե ձեզ չգոհացնի, անհրաժեշտություն կգտնեք, նոր կդիմեք պարոն վարչապետին։ Ներողություն, կմերկանաք եւ Հանրակրթության վարչությունից եմ, հանրակրթական եւ արտադպրոցական հաստատությունների համակարգման բաժնի պետն եմ։ Սարդարյան Ստալին։ Տեսեք, դուք ուսուցչին ասում եք, որ պիտի իրենք քաղաքական որևէ Չէ, բայց դուք օրինակ կոնկրետ օրինակներ ունեք, երբ ուսուցիչը, դպրոցի տնօրենը մասնավորապես քաղաքական Ուղղակի հանդիպման եմ։ Եթե հարցազրույցի կարիք կա, խնդրում եմ մեր հասարակայնության հետ, մեր հասարակայնության հետ կապերի վարչության հետ համաձայնեցրեք, խնդրեմ, սիրով ինչ-որ ժամ կպայմանավորվենք, կխոսենք։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, խնդրում եմ վերադարձեք դպրոց, ինձ էլ կներեք, ցտեսություն։ Շնորհակալություն։